Ղարաբաղյան շարժման 30-ամյակը ըստ կալանավորվածն դիմադիր գործիչ Անդրիաս Ղուկասյանի Հայաստանը դիմավորում է անորոշության մեջ։ Այսօր դատական նիստից առաջ այսպես ազատության հարցին արձագանքեց արդեն 1.5 տարի կալանքի տակ գտնվող ընդդիմադիր գործիչ նախագահի նախկին թեկնածու Անդրիաս Ղուկասյանը։ Անորոշության մեջ է։ Պարզ չի, ինչպես կարող ենք ճանաչել անկախությունը Արցախի։ Անձոր է մեր իշխանությունը։ Անդրիաս Ղուկասյանը մեղադրվում է Սարիթաղի դեպքերի գործով, այն բանի համար, որ 2016 թվականի հուլիսի 29-ին կազմակերպել է զանգվածային անկարգություններ, փորձել է միանալ ոստիկանության Էրեբունու գնդի տարածքը զավթած սասնածրերին, զինվել և խմբի անդամների հետ շարունակել պահել պատանդներին։ Սակայն ըստ դատախազության Ղուկասյանը իր մտադրությունը ավարտին չի հասցրել իր կամքից անկախ պատճառներով։ Այսօրվա դատական նիստի ընթացքում հարցաքնվեց մեղադրական կողմի հրավիրած մի քանի տասնյակ վկաներից մեկը, ով նշեց, Անդրիաս Ղուկասյանին անձամբ չի ճանաչում, հեռուստացույցով է տեսել, ազատության հրապարակ է եկել հանրահավաքին մասնակցելու, կոչեր չի լսել, ապա իր խոսքով ամբոխի հետ շարժվել է դեպի Սարիթաղ։ Դատավորը հորդորեց ամբոխի փոխարեն օգտագործել ցույցի մասնակիցներ արտահայտությունը։ Գնացին Սարիթաղով։ Գնացին Սարիթաղ։ Այսքան ամբոխով գնաց Սարիթաղով, հա։ Ամբողջ բարին դուրս չի գալիս, ցույցի մասնակիցներ։ Ցույցի մաս բարի։ Ցույցի մասնակիցների նպատակը ես չգիտեմ, իմ նպատակը հետաքրքրությունից դրթված ես գնացի միացա ցույցին, տեսնեմ միջակատարում ոչ ակատարվում։ Այս գործում առանցքային հարցերից մեկն է, արդյոք քարեր նետվել են դեպի ոստիկանները։ Այդ քարերը նետվել են ոստիկանական գործողություններից առաջ թե հետո, և ովքեր են նետողները։ Վկան ասաց ինքը քար չի նետել, տեսել է մի քանի հոգու, ովքեր քարեր են նետել, սակայն նետել են այն բանից հետո, երբ ոստիկանները սկսել են պայթուցիկներ օգտագործել։ Սկզբից ոստիկանները 1-2 թեթև փորձեցին, այսպես ասած, վախեցնել, հետո մինչև ուժգին կրակոցները, կարելի ասել, քարերը այդ միջակայքում եղել։ Սկզբից ոստիկանները 2 անգամ փորձեցին հրահրել կամ վախեցնել, ցրել, այդ ընթացքում եղել։ Վկան ասաց լսել է, որ երթի մասնակիցները կոչեր են արել քարերով չհարվածել ոստիկաններին, իսկ հարցին արդյոք երթի ընթացքում խոսք եղել է հնարավոր սադրիչների մասին, վկան ասաց կարող է ենթադրել, որ ցույցի մասնակիցների շարքում եղել են նաև քաղաքացիական հագուստով ոստիկաններ, քանի որ նրանք ավելի մեղմ վերաբերմունքի էին արժանանում։ Կային մարդիկ, ովքեր ավելի մեղմ վերաբերմունք ստացան, կարելի ասել, գրաբանում են առաջ անգամ, որ տանում են, որտեղ են տանում, չգիտեմ, կանաքեր են ոնց էր, հա՞։ Չեմ հիշում։ Որտեղ կարամ ենթադրեմ, որ երթի մասնակիցների մեջ կային նաև աշխատողներ, հատուկ։ Դա ենթադրություն ազոր։ Անդրիաս Ղուկասյանի պաշտպան Կարեն Մեժլումյանը դատարանում հայտարարեց, թեև մեղադրանքը նշում է, որ տասնյակ մարդիկ քարեր են նետել, իսկ ոստիկանները իրենց ցուցմունքներում շեշտել են, որ քարեր նետողների են բերման ենթարկել, սակայն դատարանի դահլիճում այդպես էլ այդ քարեր նետողները չեն հայտնվում։ Ովքեր են քարեր նետել Սարիթաղում և որտեղ են նրանք, հարց բարձրացրեց փաստաբանը։ Միջնորդություն եմ անելու հարգելի դատարան, որպեսզի որ այդ անձանց տվյալները մենք դատարանը պահանջի և իրենց հարցաքննենք, այդ մարդիկ գան ասեն, լավ, քար նետել են, թե չեն նետել իրենք, եթե չեն նետել, որովհետև այդ ոստիկանների ցուցմունքները ակնհայտորեն խնդիր է, ասում են քար նետողներին մենք բերման ենք ենթարկում, փաստորեն այդ մարդիկ չկան ստեղ, գործով չեն անցնում, կամ սադրիչ են եղել, կամ ցուցմունք է տպավորություն ստեղծելու, որ քար նետողներ են եղել։ Այս տղային էլ էին քարնետելու համար փաստորեն բերման ենթարկել որպես կասկածյալ, բայց էլի բաց են թողել ու ինքնասմա չեմ նետել։ Վկան նաև պատմեց, ինչպես են իրեն բերման ենթարկել, ասաց արդեն տուն էր գնում և տաքսի էր նստել, սակայն իրեն տաքսուցանել են և ոստիկանական մեքենա են նստեցրել, ինչի հետևանքով նաև կապտուկներ է ստացել, կապտուկների մասին սակայն հաղորդում չի տվել լրացուցիչ քաշքշուկների մեջ չընկնելու համար։ Հարցակնվել է առանց փաստաբանի, երեք օր պահվել է Աբովյան քաղաքի ձերբակալվածների ժամանակավոր պահման վայրում։ Կային մի քանի կապտուկներ։ Կապտուկներ ձեզ հարվածել են։ Ես ինձ տանում էին մինչև մեքենան այդ ճանապարհին ոստիկանները, հետևից կային հարվածներ կամ չգիտեմ ինչ էր, այսինքն այդ ընթացքում չեմ զգացել, բայց հետո կային կապտուկներ տեսա։
Այս վկայի հարցաքննությունն այսօր ավարտվեց, թեև մեղադրանքի կողմի մոտ 4 տասնյակ վկաներ դեռ պետք է հարցաքննվեն, սակայն նրանք չեն շտապում դատական նիստերին ներկայանալ։ Ուստի հաջորդ դատական նիստի համար Կարեն Մեժլումյանը միջնորդեց հրավիրել պաշտպանական կողմի վկաներից Եղիշե Պետրոսյանին։ Դատարանը նշեց, որ կծանուցի նրան,